այլ է, այս տարածքները դուք պետք է զիջեք։ Սա իր մեջ նաև քրեական տարրը պարունակում։ Եվ ինքը Հայաստանի կառավարության ղեկի նստած անձնավորություն դրա համար պետք է պատասխանատվություն կրի։ Հիմա սա մեծ այսպես ընդհանցակարգ է իր մեջ պարունակում, ես չեմ ուզում ձանրաբեռնել ձեզ այս հարցերով։ Տեսեք, 2023 թվականը եւ այս 3 տարիները մենք գտնում ենք, որ հնարավորությունների բաց թողնված տարիներ։ Այս 3 տարիների ընթացքում կարելի է առաջինը ազգային երաշխիքները ձևավորել, այսինքն արագ տեմպերով վերականգնել բանակը, չնայած մենք բանակի շատ հրամանատարներ տարբեր հատվածներում իրենց զինվորների հետ միասին հերոսություններ են կատարել, նույնը իրականացվել է նաև Արցախի հատվածում, բազմաթիվ անգամ գերակշռող հակառակորդի դեմ մարտնչել կռվել, իր մեջ պարունակում է սխրագործություններ եւ փաճագործություններ, բայց այնուամենայնիվ տեմպերը շատ դանդաղ են, արագ տեմպերով կարող էին այդ ամենը իրականացնել։